գորտեր։ Սա գորտերի կյանքի շրջանն է։ Մարմինը ծածկված է հարթ կամ թեթևակի բշտավոր մաշկով։ Գորտերը բնակվում են բոլոր մայրաքաղաքներում, բացի Անտարկտիդայից և Ավստրալիայից։ Գորտերը և դոդոշները պատկանում են անպոչ երկկենցաղների կյանքին և կազմում են առանձին ընտանիքներ։ Հայտնի է գորտերի 42 սեռի 245 տեսակ։ Հայաստանի Հանրապետությունում տարածված են լճագորտը և փոքրասիական գորտը։ Հետին ոտքերը երկար են, ցատկող։ Գորտերը լինում են տարբեր չափերի՝ 40-ից 60 միլիմետրից մինչև 200 միլիմետր, իսկ ավելի խոշորները՝ 300 միլիմետր։ Գորտերը ապրում են ցամաքում, ջրերին մոտենում են միայն ձվադրման ժամանակ։ Դոդոշների ընտանիքը միավորում է 21 սեռի ավելի քան 256 տեսակ։ Հայաստանի Հանրապետությունում ամենուրեք տարածված են կանաչ դոդոշները։ Գունավորումն առավելապես քողարկող է կամ մասնատված։ Հայաստանի Հանրապետությունում կանաչ դոդոշի մեջքային մակերեսի ընդհանուր գունավորումը սպիտակավունից դեղնականաչավուն է կամ գորշ մոխրագույն բազմաթիվ մուգ կանաչ կամ բաց կանաչ տձև խալերով։ Լեզուն երկար է, ծայրը երկատված։ Բերանի հատակին կպած է առաջային ծայրով։ Հանգիստ վիճակում լեզվի ազատ մասն ուղղված է ներս, իսկ որսին բռնելիս կարող է այն արագ դուրս նետվել բերանից։ Սա ծառագորտն է։ Ահա և վերջ։